Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Գտնվում ենք Տավուշի մարզի Ոսկեպար գյուղում, իշխանությունները պնդում են, որ այն ադրբեջանական տարածք է եւ մարդ են փնտրում, որ նրանց կարող է ապացուցել, որ այս տարածքը հայկական է։ Մենք այժմ 7-րդ դարում կառուցված եկեղեցու ֆոնին են գտնվում, բայց այնուամենայնիվ դա այս իշխանություններին չի համոզում, նրանք պնդում են, որ այն ադրբեջանական տարածք է եւ պետք է հանձնեն թշնամուն։ Ձեր կարծիքը այս ամենի համար։ Իշխող կուսակցության համար Հայաստանում գրեթե տարածք չկա, որ հայկական է։ Այսօր Ոսկեպարն են համարում ադրբեջանական, վաղ Իջևանը կհամարեն, մյուսօր Գեղարքունիքի մարզը կհամարեն, կգտնվեն իրենց մարդիկ, որոնք ամենաթունդ ձևով կպաշտպանեն այդ թեզը, անգամ կգտնվեն մարդիկ, որոնք որ դրա հիմնավորումները կբերեն ավելին, քան ադրբեջանցիները։ Ես այսօր մի բան կարող եմ ասել մեր հեռուստադիտողների համար, իրենք այնքան են այդ մտքով տարված եւ այնքան են իրենց ասպես ասած կաշվից դուրս գալի, որ ապացուցեն այս կամ այն տարածքի ադրբեջանական լինելը, որ ադրբեջանական մամուլը մեջ է բերում հենց նույն այդ գործիչներին, ԿՊԱ-ական գործիչներին, падգամավորներին, ազգային ժողովի նախագահին, վարչապետին, բոլորին մեջ է բերում եւ ասում է, տեսեք, այդ մենք չենք ասում, այդ ձեր իշխանություններն են ասում, որ այդ ադրբեջանականը։ Անգամ հասավ նրան, որ Ալեն Սիմոնյանը, այդ աթոռը զբաղեցնողը ասեց, որ այդ տարածքները ադրբեջանական են եւ մարդ ենք ման գալիս, որ ասի տարածքները։ Այսինքն Ալեն Սիմոնյանը երբեք երևի եկեղեցու տեղնել անգամ չգիտի, կամ շատ ավելի վատ կարող է գիտի, բայց երբեք այս եկեղեցին չի մտել, պատարակի չի մասնակցել եւ իրենց շատ շատերը։ Իրենք չգիտեն ինչ է եկեղեցին, սրբությունները, գերեզմանները, պատմամշակութային կոթողները։ Մենակ այս տարածքում Ոսկեպարի առնվազն 10-15 պատմամշակութային կոթողներ կան, որոնք ոչ թե մի քանի հարյուրամյակներ, այլ հազարամյակների պատմություն ունեն։ Այստեղ կամուրջներ կան, բերդեր կան, ամրոցներ կան, սրբատեղիներ կան, գերեզմաններ կան, եկեղեցիներ կան, այսինքն այստեղ ամեն մի քարութուփ հայկական է, հայկականություն է հիշեցնում։ Ինչ եք պատկերացնում այս եկեղեցու կողքը 7-րդ դարի, կարող է ադրբեջանական բնակավայր լինի։ Ադրբեջանական բնակավայր չէ, այստեղ ամեն ինչ հայկական է։ Ընդամենը ադրբեջանցիները եկել են մեր գյուղի հարևանությամբ, օգտվելով նաև մեր ժողովրդի բարյացակամ վերաբերմունքից, անասնապահությամբ են զբաղվել, տներ են կառուցել, իրենք բազմանալու մեծ հատկություն ունեն, բազմացել են եւ վայ հայր են եղել, այն ժամանակ էլ են եղել։ Գիտեք, այն ժամանակ դավաճան հայր չէ եղել, հայրենադավ հայր չեն եղել։ Այդ դավաճան հայրենադավ հայրն էլ այն ժամանակ են եղել, հիմա էլ կան, հիմա ավելի շատացել են այդ դրանց քանակը, ավելին ասեմ, դրանք մի իշխանության ղեկին են, այն ժամանակ իշխանության ղեկին չեն եղել։ Եվ այսօր եկել ենք հասել մի իրավիճակի, որ նորից եմ կրկնում, համառ պայքար ա գնում Հայաստանի Հանրապետություն հայկականությունը պահպանելու համար։ Մենք պայքարում ենք Հայաստանի Հանրապետությունում հայկականությունը պահպանելու համար։ Այսօր այս պատարակը, որ այսօր մատուցվում աստեղ, այսօր բազմաթիվ արժանապատիվ հայրենիներ եկել են աստեղ իրենց նաև ուխտը անելու, եկել են աստեղ նաև իրենք այս մեծ քրիստոնեական տոնը նշելու, բայց դուք տեսել եք Հայաստանի Հանրապետության եկեղեցիներում մի հատ ԿՊԱ-ական պատարակի մասնակցի, կա տես բան, ընդհակառակը եկեղեցու դեմ ինչ արշավ, ինչ լկտիություն կա, իրանց հեղինակն ու պարագլուխ իրանք են, ուղղորդում են մարդկանց եւ եկեղեցու դեմ պայքար են սկսում։ Այս է դրսնած դիմագիծը, պայքար ազգայինի դեմ, պայքար եկեղեցու դեմ, պայքար ազգային ուժերի դեմ, պայքար են մարդկանց դեմ, որոնք ամուր կարճած են իրենց հողին, ջրին, պայքար ազգային մտածելակերպ ունեցող մարդկանց դեմ, քրեական հոդվածներ, այդ մարդկանց հետապնդումներ, այդ մարդկանց լրացնելու փորձեր, այդ է իրենց գործելաոճը։ Այս գյուղում էլ չէ, ասենք, մարդիկ են եղել արժանապատիվ, որոնք որ ասել են, որ ես ինչ ես անում, ինչն ա քո նպատակը, այստեղ տալիս ես, հաջորդ օրը գյուղի մեջ են հայտնվելու, նպատակը դու որն ա, երաշխավորում ես, ինչ որևիցե մի բան, ասել ես, որևէ երաշխիք չունեմ, այսինքն այս մարդիկ ամեն անգամ հայկական այս կամ այն տարածք են տալիս իրենց աթոռի դիմաց, այսինքն տարածքները աթոռի դիմաց սկզբունքը իրենց մոտ գերակայում է, այս մարդիկ ընդամենը այդ մոլուցքով են տարված, մի րոպե, մի ժամ, մի շաբաթ, մի ամիս, մի տարի իրենց իշխանությունը իշխանության մնան, դե
Այդ ընթացքում ինչ բնակավայրեր կանցնեն Ադրբեջանի վերահսկողության տակ, ինչ տարածքներ կնվիրեն, ասեցին Արցախը Հայաստանը եւ վերջ, եկավ Արցախի վերջն էլ եկավ, Գորիս կապանն էլ տվեցին 300 քառակուսի կիլոմետրներ տվեցին, ասեցին 31 բնակավայրը մերն է, Ադրբեջան ասեցի 31 բնակավայրի մասն եք խոսում. Ձեզ ոչ մի բան էլ տալու չկա, անհապաղ 4 գյուղը տվեք մեզ։ Միայն Արցվաշենն են համարում հայկական, ստացվում է, որովհետև այն մակետը, որ ներկայացում է Նիկոլ Փաշինյանը իր հետ, ես Հայաստանի Հանրապետության տարածքի փոքրիկ Արցվաշեն։ Եթե ուշադիր լինեք, մի մակետը Հայաստանի Հանրապետությունից, մեկ էլ մի փոքր, չէ՞։ Այդ այն փոքրը, որ ցույց է տալիս, այդ Նիկոլ Փաշինյանը երբ որ մնա իշխանության, այդ փոքրը է մնալու։ Ինքը անոնսում, ասում է այսքան, դե մի ժամանակ էլ Արցախին էր, չէ՞ տենց ասում։ Հիմա էլ հանրագիտարանում է թվեր գտել, ասում է 29,800 չի, ավելի քիչ է։ Այսինքն սա այսինչ տխմարություն է, այսինչ ապազգային քարոզ է, այսինչ իրավիճակում ենք հայտնվել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները արդեն ամեն օր Հայաստանի Հանրապետության տարածքները քչացնում են։ Այդ տարածքները քչացնելով, ուզում են դելիմիտացիայի, դեմարկացիայի գործընթացը բերել հասնել Երևան։ Իրանց նպատակը այդ է։ Այսինքն այս մարդիկ որևիցե մի իզմեր չունեն, որևիցե մի սահմաններ չունեն, այս մարդկանց մոտ ցրփությունները բացակայում է, այս մարդիկ հավատքեր չունեն, պատմական հիշողություն էլ չունեն։ Ես որ հարց տվեցի, ասես պատմական Հայաստանի վարչապետը չեմ, որ պատմական Հայաստանի վարչապետը չես, ի՞նչ գործ ունես դու Հայաստանի Հանրապետության ղեկին, եթե դու պատմական հիշողություն չունես, եթե ցույցի գիտես, որ այս տարածքները բուն հայկական են, պատմություն չես կարդացել, ինձ էլ ասում էր, դու էլ պատմական Հայաստանի կարող պատգամավորն ես, ասում էր, եթե տարածքները բան չկա, հյուրանոց չկա, ռեստորան չկա, այդ տարածքները պիտի տանք, ասինքն այն գյուղերը, որտեղ որ ռեստորան չկա, կամ այն տարածքները, որտեղ որ այդ գյուղից, այս մի գյուղից, այն մի գյուղը ռեստորան չկա կամ խանութ չկա, այդ տարածքը պիտի տանք իր տրամաբանությամբ։ Ձե ծնած ձունա դրել է սարի վրա, այդ սարը տանք, այդ գյուղի մեջ բան չկա, խանութ չկա, տանք, սև լճի տարածքը բա մեզ պետքա, ջրերն ինչ են կամ ջրերը տանք, ասինքն այն ամեն ինչը ինչ որ որ, ասինքն Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը կազմված է սարերից, անտառներից, լճերից, գյուղերի միջև ճանապարհներից, ասինքն ամբողջ Հայաստանի Հանրապետությունը իրանց հիմար խելքով պետք է տարածքները նվիրենք, տանք, անընդհատ տանք ու սպասենք Ադրբեջանի ողորմածությանը։ Այս ճանապարհների վրա էլ էր ասում, ասում այս ճանապարհը որ կա, որ տանք Ադրբեջանին, այս ճանապարհի վրա համատեղ ադրբեջանցիների հետ ստեղ բան կանենք, անվտանգությունը կապահովենք։ Մի պահ պատկերացրեք, մենք Հայաստանի Հանրապետությունում չենք, քանի տարի կտրվել ենք, խաբար չունենք, հա, ու գալիս ենք, լսում ենք, միացնում ենք հերոստացույցը, տենում ենք մեր երկրի ղեկավարը խոսում է, ասում ադրբեջանցիների տարածքներ կվերահսկենք, համատեղ հերթապահություն կանենք, մի բան կտանք, կմտածենք մեզնից էլ ինչ են, դուք պատկերացնու՞մ եք աբսուրդը որտեղ է, գժվելու բան է, գժվելու բան է, մարդիկ որ չեն գիտակցում այս սահմանների կարևորությունը, այս սարերի հետևը լոռու մարզն է, ճշնամին ուզում այս սարի գլխին նստի, լոռու մարզն էլ իրա վերահսկողության տակ առնի, Իշնի Վանաձորել, Իջևանել, Բագրատաշենել, ասինքն Հայաստանի Հանրապետությունում անվտանգ տեղ չկա, իրանց նպատակն է, որ Հայաստանի Հանրապետությունը գցեն Արցախի Հանրապետության նոր նույն սցենարնա, գազամուղը փակեն, ճանապարհների վերահսկողությունը վերցնեն իրանց վերահսկողության ներքո, գերիշխող դիրքերը վերցնեն իրանց վերահսկողության, առաջնագիծը կազմականդեն, Հայաստանի Հանրապետության ամենապաշտպանված առաջնագիծն է։ Այս գյուղացիների, այս կողքի գյուղերի հերոսական մարտերի շնորհիվ է, որ այս տարածքները ամուր են մնացել, ճշնամուն հետ են շպրտել կիլոմետրերով, ճշնամին մինչև իրա գալը ահուսարսափով է նայել այս կողմերի վրա, չի ուզեցել այս կողմերի վրա նայել, որովհետև հերոսական տղերք են եղել, իրան հողին կարճած մարդիկ են եղել, մարդիկ են եղել, որ պատրաստ են եղել պաշտպանել իրանց հայրենիքը, ուժեղ տղերք են եղել, հիմի այդ սաղ ուժեղ տղերքին, ինքը ուզում է այդ ուժեղ տղերքին կոտրի, կոտրի ամեն ինչով, ոստիկանությունով, ԱԱՑ-ով, ես շատ գիտեմ, իրանց վրա ամենակեղտոտ քարոշցությունն անելով, այսօրով որ հայրենիքի մասին խոսում, ամենակեղտոտ քարոշցության զոնա դառնում, իսկ ով որ խոսում է, որ Արցախը հայկական չի, իրանց առաջի պլան են բերում,
Այն որ խոսում է որ այս տարած հայկական չի, գիտեք չէ ինչքան եթեր են տալիս տենց մարդկանց։ Իրանց այդ բլոգերները, քարոշչայ, ստեղ էլ են մարդիկ հայտնվում։ Ասում են դեվոս կեպարցուն, ի՞նչ կա տունը, դու քեզ փոխհատուցում կտանք։ Իրանց քարոզիչները չեմ էլ ուզում իրանց անունները տամ։ Իրանք ստե մտնելու իրանք պիտի չունենան։ Այս հոդ տրորելու իրանք պիտի չունենան այդ մարդիկ։ Գալիս են ամենակեղտոտ քարոշչությունն են անում ստեղ։ Իրանց ուղղորդմամբ։ Եվ դրա դեմը պիտի առնեի, պիտի ժողովուրդը հասկանա, որ այն մարդը, որ գալիս է հակահայկական բաներ ասում, ստի չի մտնելու իրանք չունի։ Էտա։ Շնորհակալ եմ։